հայ բերինչի ինչի վերաբերում, այսինքն որևէ մեկը եթե որոշման առանց այս վերջին որոշմանը մարդյուրանքներ միջազգային դատարանի ավելի շուտ ոչ թե որևէ մեկը կրկան համայն մոտավորապես 5 միլիոն թուրք է բնակվում Եվրոպայում կաշկանդվում էին որ կպատժվեն այս որոշումից հետո կարող են արդեն անկաշկանդ արտահայտվել, որ այդ ծրասպանությունը սուտեր չի եղել. Դպրոցական ծրագրերում այն երկրները, որ մտցրել էին այդ ծրասպանության հարցը և թուրք դվյալ երկրի թուրք աշակերտներինել էր պարտադրել, նրանք կարող են հրաժարվել. Կազմակերպությունները, որոնք շրջանակության ուղղությամբ են գործում և դրանց թիվը բազմատիվ է Եվրոպայում, նրանք էլ անկաշկանդ հայկական գործունեություն գծավալեն ժպտովականության պատրվակող տեքստը։ Հետևաբար այս վերջին որոշումը բոլոր առումներով Հայաստանի համար, հայ ժողովրդի, նաև սկրտքի համար վնասակար է, նաև լուրջ վնասակարություն կհասցնի հայ ծրասպանության հարցի ուղղությամբ մեր հետագա պայքարը։